Այսօրվա բողոքի ակցիան փորձեմ ներկայացնել, թե ինչին է ուղված։ Ուրեմն գրավոր պահանջ է ուղված Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարին, եւ այս պահանջը ես ընդերցում եմ, կարճ է, որին 2 օրվա մեջ միացել է 878 պաստաբան։ Հիմա էլ միանում եմ, բայց մենք ֆիքսել ենք արդեն 878 պաստաբանի, ընդերցում եմ հրապարակային։ Պահանջ ներքին գործերի նախարարությանը։ Մենք ներքո ստորագրյալ պաստաբաններս, գիտակցելով մեր մասնագիտական առաքելությունը քաղաքացիների իրավունքների պաշտպանության հարցում, հարգելով ոստիկանության ինստիտուտը, գնահատելով արժանապատիվ ոստիկանի դերը, ելնելով բռնությունը ոստիկանության համակարգից արմատախիլ անելու նպատակից, առաջին, խստորեն դատապարտում ենք ներքին գործերի նախարարության, ոստիկանության Երևանի քաղաքային վարչության կենտրոնի, բաժնի եւ այլ ոստիկանների կողմից 2023 թվականի հունիսի 7-ի պաստաբան Կարեն Ալավերդյանին ծեծի ենթարկելու, նրա նկատմամբ ձեռնաշղթաներ կիրառելու, արցունքաբեր գազ կիրառելու, ինչպես նաեւ պաստաբանին ձերբակալելու եւ խուզարկության ենթարկելու դեպքերը։ Երկրորդ, ներքին գործերի նախարարությունից պահանջում ենք անհապաղ դադարեցնել պաստաբան Կարեն Ալավերդյանի ծեծին մասնակցած ոստիկանների, այդ թվում Ալբերտ Մկրտչյանի, Դավիթ Դավթյանի, Հրանտ Իսկանդարյանի, Նարեկ Խաչատրյանի եւ Սերյոժա Հովակիմյանի լիազորությունները։ Երրորդ, ներքին գործերի նախարարությունից պահանջում ենք դադարեցնել ներքին գործերի նախարարության, ոստիկանության Երևանի քաղաքային վարչության կենտրոն, բաժնի, պետի լիազորությունները։ Հարգելի գործընկերներ, նաեւ ձեզ ուզում եմ ներկայացնեմ, թե այսօրվա այս կերպը ինչ է խորհրդանշում։ Ուրեմն տեսեք, պաստորեն պաստաբանը, ով պետք է պաշտպանի իր վստահորդի իրավունքները եւ օրինական շահերը, նաեւ ոստիկանության բաժանմունքներում, ենթարկվել է արդեն երկրորդ դեպքն է 4 ամսվա ընթացքում ծեծի, բռնության, ավելին այս անգամ նաեւ ձեռնաշղթա են կիրառել, արցունքաբեր գազ են կիրառել, ձերբակալել, խուզարկել են պաստաբանին, որի իրավունքը չունեն։ Եվ ինչ է ստացվում, որ ստացվում է, որ պաստաբանները այսուհետ ոստիկանության բաժանմունք պետք է գնան այս տիպի համազգեստով, եթե պաստորեն ուզում են իրենց վստահորդներին պաշտպանել։ Մյուս տարբերակը մեզ համար անընդունելի է, այսինքն չտեսնելու տալ ոստիկանների կողմից վստահորդի նկատմամբ ուղված բռնությանը անտեսել և խաղաղ ապրել, այդպես չի լինելու։ Մենք պաստաբանները միանշանակ ընտրելու են վստահորդի կողքը կանգնելու, նրա իրավունքները պաշտպանելու ճանապարհը, ուրիշ ճանապար մենք չունենք։ Հիմա այսօր այս խորհրդանշական ձևով պահանջը ներքին գործերի նախարարություն հանձնելուց հետո ուզում տեղեկացնել, որ մենք ինչ ենք պլանավորում կատարել։ Եթե այս պահանջները չկատարվեցին, ապա վաղը երեկոյան մենք պաստաբանների ակումբում քննարկելու ենք մեր հետագա անելիքները։ Ասեմ ավելին, մենք նախապես քննարկել ենք, որոշակի գաղափարներ կան, այդ թվում բողոքի ակցիա կատարել, այսպես ասած, գործադուլ, բայց ոչ աշխատանքային իրավունքի իմաստով, այլ երբ որ պաստաբանները բոլորը առնվազն 1 օրով հրաժարվելու են դատարաններ գնալուց, նախաքննության մարմիններ գնալուց։ Սա ցույց է տալու, որ պաստաբանական ինստիտուտը կարևոր է եւ չեն կարող առանց պաստաբանության արդարադատություն իրականացնել։ Իսկ որպեսզի պաստաբանը կարողանա վստահորդի իրավունքները պաշտպանել, ապա պետք է կարողանա անկաշկանդ գործել։ Միջազգային բազմաթիվ փաստաթղթեր կան, որոնք երաշխավորում են պաստաբանի այդ իրավունքը եւ կառավարությանն էլ պարտադրում են պայմաններ ստեղծել պաստաբանի աշխատելու համար։ Ասեմ ավելի, եվրոպական պաստաբանների միությունը պաշտոնապես դիմել է Հայաստանի Հանրապետության նախագահին, նույնպես դատապարտելով այս բռնարարքը։ Այս առումով բազմաթիվ միջազգային կառույցների ենք դիմել, եւ պետք է նշեմ, որ մենք փորձելու ենք բոլոր գործողությունները կատարել, մինչև մեղավորները պատժվեն։ Ինչու ենք ուզում մեղավորները պատժվեն։ Տեսեք, 2023 թվականի մենք մեր պահանջը հստակեցրեցինք։ Մենք ասում ենք լիազորությունը պետք է դադարեցնել։ Տեսեք, 2023 թվականի փետրվարին տեղի ունեցած առաջի բռնարարքի ժամանակ երկու պաստաբանի էին ծեծի ենթարկել, երկու օպեր լիազորներին հեռացրեցին աշխատանքից, բայց քրական գործը քննվում է մինչև այսօր։ 4 ամիս է, այսինքն այս կարևոր հարցով, երբ որ այդքան բարդ խնդիր էլ չի դրված, նախաքննությունը կարող էր ավարտվել եւ մենք այսօր եզրահանգում ունենանք։ Պատկերացրեք, լավ գիտեք, որ որոշ զգայուն գործերով մեկ շաբաթում նախաքննություն են ավարտել եւ գործը դատարանում արդեն ավարտել է։ Հիմա այս հաղորդագրությունը ոստիկանությանը
քնչական կոմիտեի եւ դատախազության անգործությունը ես դրան եմ վերագրում։ Սա ոստիկանության որոշ ծառայողների համար սա հաղորդագրություն է, որ մեզի պահելու են, եկեք հանգիստ մեր սև գործն անենք։ Եվ դրա համար մենք հիմա ավելի մեր թիրախները, այսպես ասեմ, ավելի ենք բազմացրել, եւ նաեւ քնչական կոմիտեին եւ գլխավոր դատախազությանը նույնպես համարում ենք պատասխանատու։ Որտեւ եթե այս հարցը, Ժորժ ջան, այս հարցին մենք տեղ չկանգնենք, իրականում մեր գործնեությունը իրականացնելը շատ դժվար է լինելու։ Հիմա խնդրեմ պարոն Բաբան էլ իր խոսքը կասի եւ այնուհետեւ Այո, նախ պետք է արձանագրենք կարևորագույն արձագանքներից մեկը, դա մեր միջազգային գործընկերների արձագանքներ, այո, իսկապես CCB-ին եւ Եվրոպական փաստաբանների միավորումը արագ շատ արձագանքեց եւ ես ակնկալում եմ, որ Հանրապետության նախագահն եւս պետք է համապատասխան արձագանք հղի։ Նաեւ մի հանգամանք եւս պետք է ուշադրություն դարձնենք, արդեն քանի օր է մենք խոսում ենք այս իրավիճակի մասին, բայց ցավոք սրտի չենք տեսնում այն ակտիվ գործողությունները, վարույթային գործողությունները, որոնք որ ցույց կտային փաստաբաններին, որ այս խնդիրը երկրում իսկապես մտահոգություն է առաջացնում եւ մենք պաշտպանված ենք որոշակի առումով։ Եվ ատեղեկացնեմ, որ այս ակցիաները շարունակական են լինելու, քանզի մենք նմանատիպ վերաբերմունք ենք տեսնում ուրեմն պետական իշխանական համակարգից եւ առհասարակ պատասխանատու գերատեսչություններից։ Պարոն Բաբայան, ինչով եք պայմանավորում այդ ոչ համարժեք արձագանքը, նշում եք, չեն գործում։ Այդ հարցը կարծում եմ պետք է ուղեք համապատասխան թիրախային մարմիններին, խնդիրը հստակ է, մենք 4 ամսվա մեջ ունենք երկու շատ վատ նախադեպ, որոնք որ մեզ ցույց է տալիս այն մասին, որ մեր փաստաբանները այսօր պաշտպանված չեն, իսկ փաստաբանները իզոր են իրենց պաշտպանել եւ օրենքով սահմանված բոլոր միջոցները կկիրառեն, որպեսզի իրենց գործընկերներին կարողանան արդյունավետ պաշտպանություն ապահովել։ Բայց այսպես ասված, որ 800-ից ավելի փաստաբաններ են միացել, բայց այստեղ քչերն են, նախ ինչով է դա պայմանավորված եւ երկրորդ, ինչ սպասելիքներ ունեք նախագահից, որը պարզապես ոչինչ չի անում։ Ինչոր բան տեսել եք, որ այդ Վագն Խաչատուրյանի արձագանքի, որի մեջ սպասում եք, որ փաստաբանների նկատմամբ։ Ուրեմն բացաբաժանենք երկու մասի հարցը, առաջինը, այո, շուրջ 900 փաստաբան է ուրեմն միացել այս ակցիային, ակցիան պլանավորված էր էլեկտրոնային ձևով, ուրեմն համապատասխան, ուրեմն կամ հայտությունը արտահայտելու եղանակով, հա, հավանաբար ընթացիկ զբաղվածությամբ եւ ընթացիկ գործնեությամբ։ Այ երբ որ փաստաբանները ձեռնարկեն համապատասխան ու գործադուլ, ինչպես նշեց պարոն Զորաբյանը, այդ ժամանակ դուք կտեսնեք ավելի ուրեմն փաստաբանների թվականակը կլինի այլը։ Ինչևիցե, ինչ վերաբերում է նախագահին, այո, իսկապես լիազորությունների շրջանակում պետք է ընկալել, բայց երկրի նախագահի պաշտոնը վերինակությունը նկատի ունենալով առնվազն համապատասխան արձագանքը մենք ակնկալում ենք։ Երեք գլխավոր դատախազին հերոստացույց էին նվերտարել, այսօր դատարկաձեռն եք եկել։ Ոչ։ Չէ, դատարկաձեռն ի՞նչ նկատի ունի։ Նվեր չեք վերել նկատում եմ։ Այսօրվա նվերը դուք տեսնում եք։ Այսօրվա ակցիան է, հիմա նվերը խորհրդանշական է։ Հատոպական, երբ որ համազգեստությունն է, տեսի են թարգեն երևի, հավանաբար դրա համար են ճշտում ինքնությունը։ Հա, պատկերացեք ձեզ այդ երևի։ Այս պահին դժվար ծեցի են թարգեն, հավանաբար դժվար է սենց մարդում ծեցի են թարգել, առավել ես այսքան բազմություն կա, հավանաբար հետագայի համար է պետք իրենց։ Իսկ ասեք, ձեր պրակտիկայում, բացի ձեր գործընկերոջ հետ որ պատահել է, ձեր պրակտիկայում էլի նման դեպքեր եղել են, որ ոստիկանները փորձեն ճնշում գործադրել, ուշ կիրառել, բացի այս հայտնի դեպքից։ Կարծում եմ բոլոր փաստաբանների հետ էլ բարբերաբար լինում են նման դեպքեր։ Անձամբ ձեզ հետ եղել է, անձամբ ձեզ հետ։ Հա, վերաբերմունք միշտ էլ եղել է։ Միշտ է եղել, սակայն չենք բացած այն։ Մենք մեր միջոցները փորձել ենք շփվել դա։ Այսպես դες պաշտպանված եք համար։ Որոշ չափով։ Որոշ չափով։ Գնանք պաշտպանության կանասեք։ Այս համազգեստը համար է, որ մենք հետագան պաշտպանում ենք։ Դե եթե պահագակ իմանանք հետագան։ Հա, բայց օրինակ ես դες ինչի՞ց է պաշտպանում, հա, սաղավարտը։ Հարվածներից։ Ոստիկանության աշխատողների հարվածներից։